Որդներ ջան, գնում ենք նորից Տիկին Գոհարենց այն սիրուն այգին, նստենք, զրուցենք, մեր հանգիստը անցկացնենք եւ եկել ենք Կազակաշեն։ Այստեղ մի այգի է, նայեք, մի այգի է, որտեղ շատ գեղեցիկ է բնությունը։ Ահա։ Հրաշալի այգի է։ Եկել ենք տեսարանները դիտելու, նայելու, վարդերը։ Մոշմալանա։ Մոշմալանա, Կարինե տոթ։ Երկու հատ փոքր, էլի, բռնեմ, բռնեմ։ Մոշմալանա։ Մոշմալան։ Գողուց։ Տեսած պահեք էլի, մենք Հետո բա գրե։ Լուսին են խոսում։ Հա։ Ահա, սիրելի հետևորդներ, սա Մոշմալան է, հասել է։ Տեսեք, տարբերություն կա, տեղից տեղ տարբերություն կա։ Եվ ինչու չփորձենք Մեղրու Մոշմալան։ Ահա։ Զկեռի պես է։ Բա վարդերը, վարդերը, բոլորը գնացին, ինչպես միշտ, ես ամենավերջում պետք է գնամ։ Էլի զեյթունն է, նույն ինքը արմավենին։ Ինչքան է բռնել ու ծաղկել։ Այստեղ եղանակը տաք է, բարենպաստ է, դրա համար էլ շուտ հասնում է։ Էլի զկեռ, բայց սա տեսեք խակ է։ Սա խակ է։ Բոլորը գնացել են, ես դեռ նկարահանումներով գալիս եմ։ Այսպես։ Այստեղ սոճենին էլ արդեն պտուղներ։ Օ, շիշկոները ինչքան մեծ են։ Կոները շատ մեծ են, շատ-շատ։ Ահա։ Այստեղ շատ-շատ տուրիստներ են գալիս։ Եվ ներքևում հեսա մի հատ իջնենք, Արաքս գետն է, Արաքսը։ Արաքս գետն է։ Հեչ ինչ հետաքրքիր։ Գնամ հեսա, արի գոհարի տնենք։ Նույն հեռախոսը։ Արի դինստան։ Արաքսը, օй։ Ով կպատկերացներ, որ մի օր մենք Արաքս գետը մոտիկից կտեսնենք։ Ճյուղավորվել է, ճյուղավորվել, գետի արանքում կղզյակ է առաջացել, նայեք։ Ինչքան սիրուն է, այստեղից նայում ես, Արաքսն է և այն կողմի վրա արդեն Պարսկաստանի սահմանն է, սարերը։ Մեր սահմանն ենք եկել, ահա բաժանվում է փշալարերով Արաքս գետը։ Մայր Արաքսի ափերով քայլամոլոր գնում է։ Հին-հին դարուց հիշատակ այլած մեջը պտրում է։ Հիշեցի այդ բանաստեղծությունը ակամա։ Սիրուն։ Այն է պարսիկներն են։ Պարսկաստանի սահմանն է, էլի։ Գետից այն կողմ։ Ինչ էլ մշակել են։ Այ լուս, էս հողերն էլ ա, չէ՞ իրանցը։ Լսի, ինչ ծառեր են դրել, նույն պտուղներն ա, չէ՞, էլի, կառալյոկ, թուզ, արմավենի, չէ՞։ Ինչ էլ մշակել են։ Հողակտորներ է։ Հիմա այն ավտոն Պարսկաստանի սահմանն ա։ Շալարից են։ Հա, կարա հայ լինի, կարա պարսիկ լինի, մի խոսքով։ Հայ դժվար։ Պարսկահայ։ Պարսկահայ լինի, թեկուզ, չէ՞։ Էն մեր տարածքը չի, չէ՞։ Չէ, սա փշալարը Լիլիթ։ Այդ փշալարն ա, Արաքս գետն ա։ Էդ ում գետն ա։ Էս սահմանն ա հատում։ Համ իրանցն ա, համ մերն ա։ Չենք կարա ասենք ումն ա։ Իրանց գետի անունը։ Արաքս։ Արաքս, այն էլ իրանց տարածքն։ Այո, իրանց հողամասերն ա պարսիկների։ Պարսիկներ, ֆու։ Բա։ Սիրուն ա, բայց Այնտեղ Հունաստանն ա, չէ՞։ Հունաստան։ Պարսկաստան։ Չնկարեց իմ աղջիկը հեչ։ Պարսկաստանն ա։ Դու ես սիրուն նկարում։ Արի նկարեմ։ Այս տեսարանով էլ հիացանք, քանի որ ժամանակը սուղ է, ժամանակ չունենք, գնում ենք։ Գնում ենք։ Սիրուն տեղ էր։ Կոները դուրս ա եկել։ Հա, բայց կանչում ա, է, Ռոբը։ Հա։ Եկեք, էս ա փոշոտումը։ Հա։ Էս որ Հաջողություն։ Հե՞։ Հա։ Մի հատ էլ գցե, էլի։ Մի հատ լավ մտքում Հələ պահի։ մի լավ բան պահի ու բան արա, կեր մտքում Մի հատ կերել եմ արդեն։ Հո ինչ պետք է անես։ Օպլա։ Բայց թողեք թողել։ Բան ունի, ինչ ա, մենակ մա։ Ահա։ Մենք պիտի տանենք։ Տաներ կան, էլի տուրիստներ են, Հա։ դրա համար հասնած, դուք ո՞նց եկաք։ Ինչա տուրիստներ են, էլի։ Ուզում եք գնանք, չէ, դա ոչ գործը ոչ կա։ Բանալի, բանալի բացել է։ Բան էլ չեկա, որ կարենա տեսնա, թե ինչ։ Չղկլը բաց, կողպեկը բաց, հա։ Ոչ, ջան, սպաս տեսնամ որն էր։ Չի մնա։ Դրախտի այգու դռները բացի։ Չեխական կողպեկ։ Հա, այս չեխական կողպեկը սա, հա։ Քոնե Բաց իսկական ա։ անեմ դու, սենց են։ Ռո, բաց անեմ դու գաս։ Ահա, եկանք, եկանք, եկանք մեր երեկվա այգին, դրախտ այգին եկանք։ Հետևորդներ, վարդերը ծաղկել են։ Շունիկ, երեկ քեզ լավ են կերակրե երեխաները, հա։ Լավ կերակրեցին քեզ։ Երեկ շանը լավ կերակրեցին։ Չէ՞։ Էն ինադու, հա, ինադու մսերն էլ վերցրին, տարան կերակրին։ Բարև ձեզ։ Լավ ասեմ, չէ՞, բարև ձեզ։ Եկան։ Եկան։ Եկեք դրախտի այգի։ Այո։ Հով այգի։ Հեսա ցնցող։ Երեկ դուք եք ստեղ խաղացել։ Ինչ եք խաղում։ Մի տորթ էինք սարքում, սա մամայի տարիքի է, մամայի անք նստում էին էդ է բանան։ Արի նստի ստեղ խոսա։ Այս ում սեղանն ա եղել, դուք։ Այնտեղ էլ բաներ կա։ Մանակվա է, ինք ստե նստած, մորքուրի հետ խաղում էր, բան, մորքուրը, մամա, մեկ էլ քեռին։ Հա, իրանց փոքր տեն սեղանն ա եղել, գրել են, սովորել են, կարդացել են, չէ՞։ Հա, երեկ բան չեք սենց արել։ Տորթ էինք սարքում։ Ցեխով տորթ եք արել։ Ահա։ Այ Լուսո, էսի սենց պիտի ջրեիր։ Ես ջրեցի, Լուսինե։ Սրանք սատիլներ ա, չէ՞, դրել ա բաժակը, որ տանի, երևի են ջերմոցի մեջ դնի։ Հա, հենց տենց էլ անելու։ Հա։ Բանանը նկարել ես, չէ՞։ Հա։ Ափսոս էր են բանանը, որ կտրել եք։ Հա։ Տակն է կան լուս։ Հա, ես սենց որ ծակ-ծակ եմ։ Հա, տակից գնացել են, լավ։ Բա էսի, Ռեհանը։ Դե դուր տանեմ դերսին։ Չի, չի կարելի, բոլոր Ռեհանը։ Երբ որ մնա, նոր կտան։ Ոսկորները դեսին։ Ես եմ։ Լիլի։ Յա, Ռոբ, էլի խորոված ես անում։ Բա, Լիլի։ հա։ Կերավ կառուշ է։ Բա, պատմությունները չեմ նկարում։ Վարունգն ա նկարում։ Պատմությունները չի հետաքրքրում, հիմա ներկան ա հետաքրքրում, չէ՞։ Թթի վրա թութ թողել ես, կարմրել ա։ Աու, Լիլիթ, այսօրվա հասածներն էլ դու քաղեցիր։ Լիլիթ, էդ ուր ես հելե։ Ինչ լավ նորություն հələ պատմի մեր հետ։ Դու ասա։ Հե դու ահա։ Հետևորդներ ջան, այսօր տեսա, որ մեր Facebook-յան էջով տեղադրված է, որ Վայքում գիմնաստիկայի կենտրոն է բացվել, Լիլիթը գնալու է, ուրախացանք։ Կա լիքը գիմնաստիկա, օրինակ սպորտիվնայա։ Հա, դու որ դու որը կուզես։ Художественная лента, Դու ո՞րն ես ուզում։ Լենտա, Լենտա։ լենտա։ Ինչ, աչի չկոտրես, իջի։ Ես կոտրեմ, ամոթ ինձ։ Իջի։ Օ, դե մարդ Կամաց ճյուղը կկոտրես լի։ Ուզում ես չընկնես մինչև վերջ գաս, դե քեզ տեսնենք։ Ընկնեմ, պիտի նորից սկզբից։ Դե քեզ տեսնեմ, Սոֆի, Սոֆի, չընկնես, Բալետ եմ անում։ չպարտվես։ Հոպլա, հաղթեց Սոֆին։ Հաղթեց։ Մի հատ կողմ հաղթեց։ Հավաքեք։ Եկեք վարդի թերթիկները հավաքեք։ Եկեք։ Այս վարդերի կողքից անցնում ես, բույրը արբեցնում է։ Մեկ օրվանը երեկ այսքան բացված չէր։ Պիտի թերթիկները հավաքեն, թե չէ կթափվի։ Թե չէ կթափվի։ Դանդուր։ Հա, համով է։ Ես թթու եմ դնում, տապակում եմ դանդուր։ Ոնց ես անում թթուն, լրիվ խաշում ես, անցյալ տարի առաջի անգամ։ Թթուն, ուրեմն այս խաղողի սորտը ես ճանաչեցի, այն մեր հողամասի այն դուխու համով խաղողից է։ Ու տեսեք, թարմ է ինքը լինում, մենք էլ մի չորսը տենց վազ ունենք ու թարմ է, Աշոտը սարքել ա, որ թարմ լինի։ Я возражаю, ты упадешь, потом я... Բա, ճանաչեցի, իսկ սա ուրիշ է։ Իմ դուրը գալիս է դուխու համով խաղողը, յուրահատուկ է, մարդ կա, որ չի սիրում, բայց լավ կամպոտ էլ ա լինում դրանից։ Ոյ, հինից լավ գործի ես։ Դա ծիծաղալ է։ Լինայ, շվուր, աչի, Շվետա, ինից լավ գործի ես։ Արա, բույ։ Դգլը, դգլը։ Կամ էլ հակառակ, կամ էլ կամ հակառակ։ Էլի հակառակ է կտա քամին։ Հա, 11 տարի ա մեծ է, խորոված արիր, կեսին եկա, կեսը քաշիր։ Կլինի, չէ՞։ Օ, օ։ Լուսինեն վարդերն է հավաքում, բացվածները, սրանից մուրաբա էլ են անում։ Գիտես, չէ՞, չայ էլ են սարքում։ Էս ինչ լավ գործի ես։ Հետո չորացնում ենք, խառնում են արաղի, թորում, ինքը տենց հետաքրքիր։ Վարդի համով օղի։ Ես էլ եմ փորձել, ես օղիների մեծ վարպետ եմ։ Այս սիրուններին քաղի մուրաբան էլ ա համով շատ։ Ես չորացնում եմ թերթիկները, թեյ եմ սարքում։ Հա, երեգա։ Մասուրի թերթիկ էլ եմ հավաքում դաշտից։ Պատկերացրու, էնի միտակ ա։ Մասուրինը միտակ ա, տենց փնջով չի։ Հա։ Հավաքում, քիչ ա, Ու էլի։ հետո ինչ եք անում եք։ Թեյ, խառնում եմ խոտաբույսերից, վաճառում եմ, թեյ։ Չէ, սրանք բան է։ Հա։ Էս երեք փակ է լրիվ։ Հա, բա ամեն օր պիտի հավաքես։ Օ։ Պրծար։ Չէ, այն կողմն Ա, դե հավաքի, չխանգարեմ, գնացի։